Բարձր հարգելի հայրենակիցներ, ես Արսեն Արզումանյանն եմ եւ իրականացում եմ այս հաղորդաշարը, որի հիմնական նպատակն է տեղեկացնել, որ Հայաստանում ժամանակն է նոր քաղաքների կառուցման, այսինքն ամեն անգամ իմ հաղորդումներում ես կշեշտադրեմ, որ Հայաստանում եկել է ժամանակ հյուսիս հարավ ճանապարհի ամբողջ երկայնքով նոր քաղաքներ կառուցելու։ Դրա ամբողջ նպատակը նա է, որպեսզի Հայաստանում այն իրավիճակը, որ վերջին տարիների ընթացքում ձևավորվել է, այսինքն այն դիսբալանսը, որ կա, որտեղ մենք ունենք դիսբալանս եւ քաղաքականության մեջ, եւ քաղաքաշինության մեջ, եւ կրթության մեջ, ամենտեղ մենք ունենք բալանսային պրոբլեմ, եւ այդ նպատակով, որպեսզի այդ ամբողջ մեր հասարակությունը վերագտնի իրեն եւ կարողանա ապրել բալանսավորված կյանք, իմ կարծիքով, ես կցանկանայի նաև ձեր կոմենտերում նշեք նաև ձեր կարծիքները դրա մասին, կարծում եմ միակ ճանապարհներից մեկը, դա նոր քաղաքաշինության կազմակերպումն է ամբողջ հանրապետությունով։ Ինչի եմ ես ասում նոր քաղաքներ, այլ չեմ ասում վերականգնել այն քաղաքները, որոնք որ գոյություն ունեն, նախկինից ձևավորված։ Այնքան ինչքան որ կարողացել են վերականգնել կամ կառուցապատել, իհարկե տարբեր կառավարությունների ժամանակ դրանք իրականացվել են իրենց ձևով։ Ես կարծում եմ, որ վերակառուցել հինը շատ ավելի դժվար է, քան կառուցել նորը։ Եվ ամեն դեպքում այն կառույցները, որոնք նախկինում կային, կառուցվել են, այն քաղաքները, որոնք ժամանակին կառուցվել են այլ ոճով, այլ քաղաքական կոնյեկտուրայի մեջ, այսինքն մենք այն ժամանակ ապրել ենք սովետական հասարակության մեջ, իսկ այսօր մեր երկիրը գնում է դեպի ավելի խորը կապիտալիստական ճանապարհով, եւ կապիտալիստական ճանապարհով գնալ ամենակարևոր գործը դա կապիտալն է, այսինքն այն, ինչ որ պատկանում է անհատին, այն, ինչ որ պատկանում է երկրին, այն, ինչ որ պատկանում է քեզ, այսինքն եթե դու ունես լավ անշարժ գույք, դա այսինքն քաղաքները, որոնք կառուցված են այնպիսի հիմունքներով, որտեղ անշարժ գույքը ճիշտ է կառուցապատված, որտեղ մարդիկ կարողանում են իրականացնել իրենց բիզնեսը, նշանակում է, որ մենք կգնանք ճիշտ ճանապարհով։ Տեսեք, անշարժ գույքի, ես ինչու եմ այսօր իմ վերնագիրը փոխել, դրել անշարժ գույք, ինվեստիցիա եւ կառուցապատում, որտեղ մեր հայրենիքում այդ երեք ճյուղերը շատ թույլ զարգացած են կամ ինչ որ չափով, այսինքն եթե ասենք որ պլանկային են իրենք համապատասխանում, ապա կասենք միջինից նույնիսկ ցածր կամ ցածրից էլ ցածր, որպեսզի մենք դրան զարգացնենք, մենք պետք է բերենք մեր բոլոր մասնագիտական հմտությունները, որպեսզի մենք ուժեղացնենք մեր երկիրը։ Ես ասել եմ նաև իմ հաղորդաշարերում, ես անդրադառնալու եմ բոլոր այն հարցերին, որոնք առաջացել են մեր հեռուստադիտողների կողմից, որպեսզի չլինի մենախոսություն իմ հաղորդաշարերում, ես անպայման կկարդամ այն հարցերը, որոնք ինձ առաջարկում են, այսինքն իմ հանդիպումների ժամանակ, փողոցում, փողոցներում, մարդկանց հետ շփումների ժամանակ, այն հարցերը, որոնք ուղղված են կոմենտներում, որ դու կկարդակ, ես խնդրել եմ ռեժիսորին, որպեսզի իմ կոմենտները երբեք չփակվեն, որովհետև դրանով մենք կարող ենք հասկանալ, թե ինչ ճանապարհ է, ինչ հարցեր ունեն մեր հայրենակիցները, եւ կարողանանք այդ հարցերին պատասխանել։ Վերջերս ինձ անընդհատ հարցնում են, որ օրինակի համար դուք, որ անընդհատ խրախուսում եք ինվեստիցիա անել Հայաստանում, արդյոք դրանք մարդիկ պատրաստ կլինեն ինվեստիցիա կատարել Հայաստանում։ Նախ ասեմ, որ ապրելով Հայաստանում, ծնվելով Հայաստանում, ցանկացած մարդ, երեխա, մեծ թե փոքր, կին թե տղամարդ, իրականացնում է ամենամեծ ինվեստիցիան, դա ձեր կյանքն է, այսինքն երբ որ դու ապրում ես որևիցե երկրում, դու ինվեստ ես անում առաջինը քո կյանքը այդ երկրի շրջանակներում, այսինքն եթե երեխան ծնվել է Հայաստանում կամ որևիցե մեկը, վերցնենք օրինակ Հնդկաստանից մարդ է եկել է եւ ապրում է եւ աշխատանք է կատարում Հայաստանում, նշանակում է առաջին մեծ ինվեստիցիան կատարել է իր կյանքի նկատմամբ, այսինքն դու քո ժամանակը ինվեստ ես անում ինչ որ տարածքում, այսինքն ինվեստիցիա ասելով մենք չենք հասկանում միայն երբ որ դու գումարը տանես եւ
investanez bancum. Vor martic hascanan, vor amenameți investițian, dar zerchiancne, zergeamana că hetagaim iren sangațați gorțocuțiuneri aneluți araci, că mătațem vor et gorțocuțiunere arțioc care le e anel te voci. Șatele în harță nume, nasumen, orina că du miați al nahangnerizie, cheles Hayastan, inci du ce scsum co gorțuneițiună, cam inci du business ce zbațum Hayastanum. Este recas nume, vor Sankatsa jamnak yerfor du tegapokhvum es nor yerkir, voch te petke aragutyam gnas vorpesi nor biznes batses, ayl petke usumnasires arachin hertin dashtə. Dashtə usumnasireluts heto petke voroshes te inch timov es da irakanatsnelu. Aysinkin kez anrajeshten lav kadrer, vorpesi ayd kadrerov du karoganas gortsunutyun tsavalel sankatsats yerkir vorteg vor du gnum es. Hima investiției masov, naiv ce moră în care harță vor haia asta nu-mi da care le te ci care li, asenc vor amen de cum haia asta na baterea zmacan pulerov ca în voci baterea zmacan ira vici acum, nu impes tarasche vor te care le ira ca nasnel investiția ner. Arăcina amen ameți investiția în vor ies Ksankanai Batsatrel, Merhasara Kuciana, dar în șarj guicne. Եվ քանի որ Հայաստանը ինքը բալանսավորված երկրներ քաղաքներ չունի, նշանակում է Հայաստան Երևանի կենտրոնից դուրս անշարժ գույքը շատ ավելի մատչելի եւ ավելի էժան է։ Բայց մենք այստեղ ունենք մեկ խնդիր. Ցանկացած մարդ կարող է գալ, գնել իր համար հողակտոր եւ կառուցել։ Այստեղ մեր շահերը որպես քաղաքացիներ մի փոքր խնդիր են ունենում պետական շահերի հետ, քանի որ պետությունը չունի բալանսավորված ինվեստիցիոն քաղաքականություն։ Օրինակի համար, եթե մեր պետությունը կարողանար զվարել բալանսավորված անշարժ գույքի քաղաքականություն, այդ ժամանակ մեր ինվեստիցիաներն էլ ավելի հետաքրքիր կլինեին եւ հրապուրիչ նաեւ աշխարհի տարբեր քաղաքացիների համար։ Օրինակ, բերենք մեկ օրինակ։ Եթե դու գնաք, այսպես ասած, Սևանի մայրուղիով դու կտեսնեք հսկայական քանակությամբ անշարժ գույք։ Ես կցանկանայի ռեժիսորին մի փոքր մի քանի նկարներ եմ ես ինձ հետ բերել, որպեսզի դուք կարողանաք այդ նկարներով տեսնել եւ ռեժիսորին կխնդրեի ցուցադրել։ Օրինակ այս ճանապարհները, որ դուք տեսնում եք, գտնվում են մեր հայրենիք, այսինքն ավելի ճիշտ կասեմ, դուք ինքներդ որոշեք այս նկարները որտեղ են կամ ինչ տեսակի նկարներ են սրանք, որ երկրին կպատկանային, եւ պարզ կլինի, թե ինչու է մեզ մոտ ինչ որ, երբ որ հաղորդումներում ես անընդհատ փորձում եմ նոր քաղաքաշինության մասին ասել, ինձ ասում են, ինչի ես դու անընդհատ ուզում նոր քաղաքներ կառուցել, եթե մենք ունենք հինը։ Օրինակ այս նկարը, որ դուք տեսնում եք, սա իտալական Իտալիայից է վերցված, մեր ճանապարհորդությունների ընթացքում ես ուսումնասիրելով Եվրոպան եւ Միացյալ Նահանգները իմ հետ բերել եմ տարբեր նկարներ եւ վիզիոներ, որպիսի մենք կարողանանք համեմատել եւ ձգտել հասնել դրան, հա։ Այսինքն մենք չենք կարող միայն խոսքով ասել, նաեւ փորձենք նաեւ մեր հաղորդումներում ընդգրկել այն նյութը, որը որ ես բերել եմ ինձ հետ ամբողջ աշխարհը մանգալուց հետո, որպիսի կարողանամ իմ հայրենակիցներին, իմ նախ մեր կառավարությանը խնդրել, որպեսզի համագործակցության մեջ մի փոքր ռեալ լինենք եւ փորձենք, այսինքն մեր ներուժը ճիշտ օգտագործել եւ մեր հողակտորը, որը որ մեր հայրենիքն է, այն կարողանանք ոչ միայն զարգացնել, այլեւ ներկայանալի դառնալ ամբողջ աշխարհում։ Ահա դուք տեսնում եք նկարները տարբեր վայրերից, սա Բարսելոնա քաղաքն է, դուք տեսակ Երևանը ավելի վերևից եւ Բարսելոնան, հիմա սա Երևանն է, այնտեղ Բարսելոնան եք տեսնում, եւ ես ցավում եմ, որ մեր հայրենիքը, մենք ունենալով նմանատիպ պոտենցիալ աշխարհի ամբողջ աշխարհի աշխարհով տարածված ենք, մենք ասում ենք, մենք շինարար ազգ ենք, այսպես ենք, մենք խելոք ազգ ենք, մենք ամենտեղ մենք մեզ բերում ենք առաջին տեղում ենք դնում, բայց երբ որ հարցը գալիս է, որ ասում ենք լավ, եկել ենք, ուզում ենք աշխատենք, մեզ ասում են գնա ինչ որ մի բան ստեղծի։ Ես կարող եմ գնալ եւ ինչ որ մի բան ստեղծել, բայց ես կարող եմ ստեղծել այն դեպքում, երբ որ պետությունն էլ է ցանկանում ինչ որ մի բան ստեղծել։ Իհարկե կան այսօր պետական ծրագրեր, որոնք
շատ հարմար են կառուցապատողների համար, օրինակ վերջերս վարչապետն ասեց, որ սահմանամերձ շրջաններում 16 միլիոն դրամ են առաջարկում այն մարդկանց, որոնք կարող են գնալ եւ կառուցապատել տուն։ Հիմա եթե այդ ծրագիրը մենք միավորեինք իմ խոսքերի հետ, ես այսպես կպատկերացնեի, քանի որ կառավարությունը չի ուզում պատասխանատվություն կրել եւ ժամանակ չունի, ցանկություն չունի, որպեսզի ամեն անհատին օգնի գնան իրենց տունը կառուցեն եւ հետեւի աշխատանքներին եւ էքստրա, այսպես ասած, ավելորդ կառույցներ ձևավորի, եւ ինքը ճիշտ է ասում, ավելորդ կառույցներ չի ուզում ձևավորել, որպեսզի ծախսերը պետական չմեծանան, բայց այդ դեպքում պետությունը մեկ այլ քայլ է կատարում, հրավիրում է մեզ առաջարկության, որպեսզի մենք կառուցենք բոլոր այդ մարդկանց համար եւ ավելի էժան կվերջանա այդ բնակավայրերը, այդ բնակարաններն ու տները, որպեսզի մենք կառուցենք։ Երկրորդ, այդ տները կառուցելուց բացի մենք կբերենք նաև այնպիսի հասարակություն դրսից ամբողջ աշխարից, որովհետև մեր կառուցած քաղաքը, որ մենք առաջարկում ենք քաղաք, հենց մենք, այսինքն կառավարությունն ու մենք որպես անհատ ունենք նույն միտքը։ Կառավարությունն ասում է, ես կտամ 16 միլիոն դրամ, որը անում է, չգիտեմ, ինչ-որ 40,000 դոլարի սահմաններում, այն մարդուն, որը որ կարող է տուն կառուցել իր համար։ Հիմա կառավարությունը, եթե մեկ հոգու պետք է դա 16 միլիոն դրամ, եւ այդ մարդը կառուցի սխալ տուն, նշանակում է կառավարության ծրագիրը չիրականացվեց։ Այսինքն բառապաշարի մասով ինքը գեղեցիկ է հնչում, մենք կտանք 16 միլիոն դրամ եւ դու կառուցեք ձեր բնակարանը։ Բայց դրսի փորձը այսպեսին է, դրսի փորձը ինքը տալիս է մեծ կառուցապատողին, այնպիսի կառուցապատողի, որը որ արդեն փորձ ունի եւ կարողանում է լավ կազմակերպել, ոչ թե կառուցապատողի, որ ինքը պետք է բերի իր մատերիալները կամ չգիտեմ ինչը օգտագործի, այլ կառուցապատող կամպանիայի, որը կարող է կազմակերպել այդ աշխատանքները, որը կարող է կազմակերպել եւ իր սիստեմի մեջ ունի նաեւ ստուգման համակարգը, որովհետեւ եթե մենք գանք կառուցապատելու նմանատիպ քաղաքներ, ապա մենք ունենք մեր համակարգը, որպեսզի ստուգումները մենք կազմակերպենք եւ որպեսզի թերություններ չլինեն եւ հասարակությունը ստանա գեղեցիկ բնակավայր, որտեղ իր երեխան կգնա դպրոց, որտեղ իր երեխան կունենա մանկապարտեզ, որտեղ կլինեն, ես նախորդ հաղորդումներում ասել եմ, որտեղ երեխաները կարող են սովորել տասնյակ լեզուներ, կունենան լավագույն առողջապահությունը, լավագույն ճանապարհները, բայց դրան հասնելու համար չի կարող պետությունը որոշել որևիցե անհատի տալ 16 միլիոն դրամ եւ ասել գնա ինքդ կառուցի քո տունը։ Իրեն կարող է դա 16 միլիոն դրամ այն դեպքում, երբ որ այդ անհատը գտնվում է նմանատիպ կազմակերպության հովանու ներքո, որովհետեւ մեր կազմակերպությունները, նմանատիպ հա կազմակերպությունները ունեն արդեն համապատասխան ստրուկտուրաներ, որպիսի կարողանան այդ վերահսկողությունը եւ կատարել, եւ նաեւ պետությունից որևիցե ակնկալիք ֆինանսական չունենան, որտեղ մեր ակնկալիքը մի բան է, փաստաթղթային մոտեցումը քաղաքաշինության կոմիտեների կողմից, եւ եթե մենք կարողանանք նմանատիպ համագործակցություն անել, ապա դա կդառնա իմ առաջին հարցի պատասխանը, արդյոք Հայաստանում կարելի է ինվեստիցիա անել։ Այո, կարելի է, եթե պետությունը խրախուսում է ինվեստիցիան Հայաստանում։ Ես նորից եմ ասում, մեր պետությունը այսօր ամեն օր պետական մարմինները իրենց ելույթներում ասում են, մենք խրախուսում ենք ինվեստիցիաները, որպեսզի դուք կատարեք։ Մենք ասում ենք, եթե դուք խրախուսում եք ինվեստիցիաները մեր երկրում, դուք պետք է նաև խրախուսեք, որպեսզի փաստաթղթային մասը լինի ճիշտ։ Այսինքն, նորից անդրադառնալով այդ փաստաթղթային մասին, մեզ անհրաժեշտ է, որպեսզի գեն պլանը, այսպես կոչվեր, գլխավոր մաստեր պլանը, ցանկացած ուղղությամբ կլինի դա հյուսիսարաֆի որևիցե հատվածում, որ մենք կարող ենք միասին խորտակցել պետական մարմինների հետ, նույնպես պետք է մենք ստանանք այդ հատվածի գլխավոր հատակագիծը, որովհետև նման դեպքում, եթե որևիցե մեկին պետությունը տա 16 միլիոն դրամ եւ այդ մարդը գա այդ տուն կառուցի, հետո մենք ուզենանք այդ կառուցենք փոքր քաղաք, օրինակ 10,000 հոգանոց, հնարավոր է այդ տունը հայտնվի այդ քաղաքի ինչ որ հատվածում, հետո մենք ոնց ենք շրջանցելու, ոնց ենք փողոցները կառուցելու, ոնց ենք ջրամատակարարումը իրականացնելու, գոյուղիները, հոսանքը եւ այլն եւ այլն։ Այսինքն ընդհանրապես
Nora կառույց բնակավայրերում անհատների դերը նմանատիպ մեր նման պետություններում կառուցապատման դեպքում պետք է արգելվի, այսինքն ոչ թե ինքը չի կարող կառուցել, այլ ինքը կարող է կառուցել, եթե համակարգված կազմակերպությունը հետևում է իր աշխատանքներին։ Մեկ հատ օրինակ։ Եթե մենք վերցնենք Դուբայը սրանից 40 տարի առաջ եւ 40 տարի հետո, ես համոզված եմ Հայաստանի քաղաքացիներից շատերն են եղել Դուբայում եւ ինչի ես ընտրեցի Դուբայի օրինակ, որովհետեւ դուք շատերդ եղել եք Դուբայում եւ գիտեք, որ բոլոր շենքերի իրենց կտուրներին դրված է մի անուն, կամ գրված է դամա, կամ գրված է MR, կամ գրված է մեկ այլ անուն, որոնք վերաբերում են ոչ այլինչ, այլ կառուցապատող կազմակերպություններին։ Այսինքն, հողաբաժանումը պետությունը տվել է կազմակերպություններին, այնպիսի կառույցների, որոնք արդեն գիտեն հողի հետ աշխատանքի ձև, գիտեն քաղաքաշինության տարբերակ, և այդ մարդիկ կարողացել են ճիշտ օգտագործել հողը, և երկրի, այսինքն, պետությունը կատարում է իր աշխատանքը, և քաղաքաշինական, այսինքն, տալով քաղաքաշինական այդ թույլատվությունները, իսկ մյուս կազմակերպությունները, որոնք կառուցապատում են գեղեցիկ շենքեր և այլն, որպեսզի բնակիչները գոհ լինեն։ Եվ երկրորդ, կա նաև մեկ այլ տարբերակ, որտեղ մենք ունենք մեծ քանակությամբ հայություն, դա Միացյալ Նահանգների տարբերակն է, որտեղ սեփական տների սեկտորում Միացյալ Նահանգները ունի այլ մոտեցում։ Նա թույլ է տալիս, որպեսզի դու գնաս և մեկ հատ տուն կառուցես, ոնց որ և մեր վարչապետները ասում, որ պետք է մենք կառուցենք, կարող ենք տալ 16 միլիոն և դու կարող ես գնալ կառուցել տուն, բայց նմանատիպ կառույցների դեպքում Միացյալ Նահանգների քաղաքապետարանը ունի հստակ ստրուկտուրա, որով կարողանում է հետևել քաղաքաշինության բոլոր նորմերին, որովհետև եթե դու անհատին 10 հնարավորություն կառուցապատելու և չտաս, անկախ նրանից նա ունի գծագիր թե ոչ, հնարավոր է, որ հոսանքի կամ որևիցե խնդիր ունենա և հետագայում, երբ որ այդտեղ մարդ մահանա, ով է պատասխան տալու, եթե դուք չեք ապահովել, այսպես ասած, հողանցումը, հոսանքների ճիշտ կազմակերպումը, մարդիկ կամ բաղնիկներում ուզում են մազերը չորացնելու համար ապրանք բաներ ունեն, մարդիկ ուզում են այդ գործիքները օգտագործեն, եթե որևիցե բան սխալ լինի, ապա այդտեղ կարող են շատ ավելի վտանգավոր բաներ տեղի ունենալ, մինչև որ նաև մահ կարա տեղի ունենա, և ես չէի ցանկանա, որպեսզի մարդիկ տուժեն սխալ կառուցապատումից։ Այնպես որ անդրադառնանք հաջորդ հարցերին, սա ինչ վերաբերում է, այո, ինվեստիցիային, ինչպես ես ասեցի, Հայաստանը կարող ենք դարձնել շատ լավ տարածք, որպեսի մարդիկ կատարեն իրենց ինվեստիցիաները։ Հիմա հարցերի մեջ ինձ միշտ հարցնում են, արդյոք ինվեստիցիա կատարելու ժամանակ հնարավոր է մարդը գումար չունենա, կարող ինչ է ինքը ինվեստիցիա անելու, ինչպես ես ասեցի առաջ հաղորդման սկզբում, որ մարդը կարող է ինվեստանել առաջինը իր ժամանակը, իսկ ժամանակ ինվեստանելու մեջ ամենակարևոր մասը դա կրթությունն է։ Կրթության մեջ ամենակարևորը, որ դու ընտրես մասնագիտություն, իսկ մասնագիտության մեջ ամենակարևորը նա է, որպեսզի դու սիրես այն, ինչ որ դու անում ես, որովհետև եթե դու անում ես մի բան, որը որ քեզ հաճելի է և դա սիրում ես դու, նշանակում է, որ դու դրա մեջ կարող ես խորանալ և դառնալ դրա մեջ ավելի պրոֆեսիոնալ։ Այսինքն, եթե դու գալիս եք, ես այստեղ հեռախոսահամարներս գտնվում են պաստառի, այսինքն հեռուստատեսությունով գրված է իմ համարները, որով կարող եք ինձ հետ կապնվել, և օրինակի համար փորձեք համագործակցել, բայց մենք իմ պայմանները այսպիսին է, ցանկացած տեղ ինվեստիցիա կազմակերպելու համար դուք պետք է պատրաստ լինեք առաջինը կրթվելու, նույնիսկ եթե դա իմ միջոցներով է լինելու, ես պատրաստ եմ համագործակցել, ինվեստիցիա կատարել, և երկրորդ, երբ որ դուք կրթվում եք, դուք պետք է առաջին հերթին հավատակ ինքներդ ձեր ուժերին, արդյոք դուք, ու կարևոր չի ինձ ձեր տարիքը, երիտասարդ, կին, տղամարդ, մեծ, փոքր, եթե մի մարդ ուզում է ինվեստիցիա անել և չունի համապատասխան գումարներ, ուրեմն ինչ որ մեկը ունի համապատասխան գումար, որ կարող է օգնել, որպեսզի դուք կատարել ինվեստիցիա, այդ դեպքում դուք ինչն եք ինվեստ անում, դուք ինվեստ եք անում ձեր ժամանակը և ձեր աշխատուժը, ես ինվեստ եմ անում գումարը, այսինքն դուք ֆիզիկապես և մտավոր կրթվում եք և աշխատում եք այն համակարգում, մինչև հետագայում ինքները դառնաք ինվեստեր, այսինքն դուք ինվեստերի հետ կնքում եք պայմանագիր,
ըստ պայմանագրի դուք վերցնում եք ձեր վրա մասնագիտական եւ ֆիզիկական աշխատանքը, կազմակերպչական գործընթացը, իսկ ինվեստորը գալիս է ֆինանսով, որպեսզի դուք ձեր ըստ մեր տված ֆինանսի, մենք էլ ուզում ենք վստահ լինենք, որ դուք կարող եք ձեր աշխատանքը հստակ կատարել։ Օրինակ, վերջերս ինձ շատ են զանգահարում, երբ որ մենք հայտարարել ենք քաղաքաշինության մասին, որ ուզում ենք նոր քաղաքներ կառուցել, մարդիկ, որոնք տարբեր մասնագիտության են, հետո ասում են, այո, դու քաղաք ես ուզում կառուցել, եւ մեր մասնագիտությունները արդյոք չեն համընկնում, որպեսզի մենք ձեր հետ համագործակցենք։ Ես բացատրում եմ հարգելիներս, որ ամեն մարդ պետք է, ասենք, նույն խնդիր ունի մեր կառավարությունը, հա, երբ որ մարդիկ ուզում են գործ անել, ուզում գիտեն, որ կգնան կտեսնեն վարչապետին, եթե կազմակերպությունը ունի համապատասխան ճյուղեր, դուք պարտադիր չի, որ ամեն հարց լուծի ինձ հետ, հա, մենք ուզում ենք, որպեսզի ամեն մարդ մասնագետ կա իր մասնագիտությամբ, եւ մեր կազմակերպությունում ինքը համագործակցի այն մասնագետների հետ, որոնք եւ ինվեստոր են, եւ ձեր մասնագիտությունից հասկանում են։ Օրինակ, եթե ձեզանից մեկը զանգահարի եւ ասի, ես ունեմ հող, եւ ուզում եմ իմ հողի վրա կառուցապատում կատարել, դա իմ մասնագիտությունն է, ես կարող եմ գալ, նայել, եւ եթե դուք ունեք հողը, մենք կարող ենք առաջարկել ինվեստիցիա եւ ձեր հողի վրա կառուցապատում կազմակերպել, բայց եթե դուք զանգահարում եք մեկ այլ հարցով, որը իմ մասնագիտության մեջ չի, ես չեմ կարող ձեզ ասել, եկեք հանդիպենք, եւ դա կդուրս գա, որ ես խափում եմ ու ես այդ գործունեությունից բան չեմ ասկում։ Դրա համար մենք ասում ենք, մենք շուտով կկազմակերպենք օֆիս, կազմակերպություն, որտեղ կհրավիրվեն բոլոր տեսակի մասնագետներ, եւ մարդիկ, որոնք ունեն գումար, կդնեն իրենց գումարը, եւ մարդիկ, որոնք գիտեն մասնագիտություն, կհամագործակցեն միասին եւ կստանան ինչ որ մի product, որովհետեւ եթե դուք նայեք, օրինակի համար Թումո կենտրոնը, հա, որը մարդը, որը եկավ Միացյալ Նահանգներից, ստեղծեց Թումո կենտրոնը, այսօր նա համարվում է ինվեստոր իրականում, որովհետև մարդիկ շարունակ գնում են այդտեղ երիտասարդները եւ կրթվում են, այսինքն անշարժ գույքի վրա մարդը կատարեց ինվեստիցիա, հիմա արդեն երկրորդը, երրորդը աշխարհի տարբեր կենտրոններում նա բացում է այդ նույն կենտրոնը եւ մարդիկ հաճույքով գնում են։ Հիմա, բայց կան նաեւ մարդիկ, որոնք ֆինանսապես պատրաստ չեն, բայց գնում են այդ կենտրոն կրթվելու, սկսած փոքր երեխաներից, հա, չգիտեմ, երևի չեմ սխալվում, երևի 5, 6, 7, 8 տարեկանից այցելում են այդ կենտրոնը եւ կրթություն են ստանում կոմպյուտերի, ռոբոտաշինության եւ այլն եւ այլն այս ուղություններով։ Բայց դուրս եկավ, մեկը ինվեստիցիա արեց գումար, մյուսները բոլորը շահեցին։ Հիմա մենք էլ ենք նույնը ասում, բայց մենք ասում ենք, բացի մի ուղությունից, հա, կոմպյուտերային կամ այլ ուղություններից, Հայաստանում պետք է զարգանան ամեն տեսակի, ցանկացած տեսակի կենտրոններ, որտեղ ինվեստորները, որտեղ աշխարհում ինվեստորները սահմանափակված չեն մեկ ուղությամբ, ինվեստիցիան սահմանափակված է տասնյակ, հարյուրավոր, հազարավոր ուղություններով, եւ Հայաստանը, որպեսզի ավելի զարգանա, մենք պետք է ունենանք նոր քաղաքներ, եւ մեր կենտրոնները պետք է լինեն ազատ տնտեսավարող սուբյեկտներ, որ պարտադիր չէ գնան նախարարներին ու վարչապետին տեսնեն, եւ այդ կենտրոնները, որոնք կձևավորվեն լավ քաղաքներում, որոնք որ մենք առաջարկում ենք կառուցել, այդ ժամանակ դուք կարող եք մտնել այդ օֆիսը, թուղթը քաշել, ձեր մասնագիտության մեկ ուզում եք գյուղատնտեսության մեջ ինվեստանի, մեկն ուզում է արտադրության մեջ ինվեստանի եւ այլն, այս բոլորի մեջ կարող եք դուք կատարել ձեր ինվեստիցիաները, եւ պարտադիր չէ տեսնել, նորից եմ ասում, նախարարների կամ կառավարության այլ անդամների, այլ բավական է տեսնել մեկ ինվեստորի, որ պատրաստ է գումար ներդնել ձեր մասնագիտության մեջ, բայց այստեղ կա նաեւ մեկ այլ գեղեցիկ մաս, եթե կազմակերպությունը հովանավորում է նման աշխատանք, նշանակում է մենք կարող ենք միավորել նաև համալսարաններին, որովհետև համալսարանների մեջ կան դասախոսներ, մասնագետներ, որոնք լավատեղյակ են նման աշխատանքներից, կան երիտասարդ մասնագետներ, ակադեմիան ունի երիտասարդ մասնագետներ, որոնք գնում են իրենց դոկտորականն են պաշտպանում, պրոֆեսորականն են պաշտպանում, չգիտեմ, ամեն ինչ պաշտպանում են, բայց եթե այդ ամեն ինչը դուք պաշտպանում եք, բայց չկա կենտրոն, որտեղ դուք կարող եք ձեր, այսպես ասած, կրթվածությունը տարածեք, դա նման է մի, այսպիսի օրինակ, հա, բերեմ, պատկերացրեք, մեղուն փորձում է հավաքել այդ գեղեցիկ, այդ բոլոր ծաղիկների
բույրերից ստեղծված այդ ուտելիքը եւ չի կարողանում եւ փակ է, չկա մի հատ ճանապարհ, որպեսզի փետակ լինի եւ այդ փետակի մեջ ինքը տա իր մեղրը։ Այսպեսին է դարձել մեր ժողովուրդ, այսինքն մեր ժողովրդի մեջ բոլոր մարդիկ ունեն մտքեր, ինձ անգարում են, մեկն ասում է ես գիտնական եմ, մեկն ասում է ես ճարտարապետ եմ, մեկ այս եմ, ամեն տեսակի մարդիկ են, հա, զանգահարում, բայց չկա կենտրոնը, այդ ռամկա հասկացողությունը, որպեսզի մեր հասարակությունը մեղվի պես կարողանա իր գիտելիքը ինչ որտեղ տեղադրի, որից կձևավորվի այդ ազգային բարիքը։ Հիմա դա նաև մեկ այլ օրինակ էլ բերեմ, այդ նույնն է, որ դուք օգտագործեք, օրինակ դուք ունեք էլեկտրական մեքենա, այդ օգտագործեք ամբողջ շարժիչը, այդ էլեկտրականությունը ու իրան հետո չդնեք վեր, այսինքն այսպես ասած շարժիչը դնեք եւ չթողեք, որ ինքը ռուսերեն կներեք, հա, բարապաշարիս համար, եթե նա այդ զայրատկան չհավաքի, որպեսզի նորից կարողանա էներգիա չհավաքի եւ այդ էներգիան չկարողանա նորից մատուցել։ Նման էլ եւ մարդիկ են, երբ որ մարդը որևիցե բան իրականացնում է, ուզում է, որպեսզի իր կառուցածը, իր մտածածը անպայման վերածվի բարիքի, որտեղ երբ որ մարդու ստեղծածը չի վերածվում բարիքի, հնարավոր է, որ այդ բարիքը դառնա չարիք։ Եվ այդպես էլ կա մեր հասարակության մեջ, կա մի հսկայական հսկայական կոնտինգենտ, որոնք այնքան ժամանակ են բարիք փորձել, արտադրել եւ իրենց մոտ չի ստացվել, ու շատ շատերի մոտ դա իրականում դարձել է նախանձ, չարիք, եւ որևիցե մարդ որևիցե բան կատարում է, դա գնահատական է ստանում եւ մարդիկ սկսում են ասել, արդեն վատ աչքով են նայում այն մարդկանց, որոնք կարողանում են որևիցե արդյունք ստեղծել։ Այդիս նպատակով ես կարծում եմ, որ մենք պետք է մի քիչ ավելի խելամիտ լինենք եւ մեր քաղաքաշինության միջոցով օգնենք, որպեսզի մեր հասարակության մեջ այդ փոփոխությունը կատարվի եւ այն մարդիկ, որոնք պատրաստ են իրենցով որևիցե բան արտադրել, իրենց միտքը արտադրել, դա կարող է լինել միայն նոր քաղաքների միջոցով, որպեսզի մարդիկ այդ հնարավորությունը ստանան։ Մեկ հատ օրինակ, վերջերս ես միշտ անդրադառնում եմ էկոնոմիկայի նախարարությանը, ինչու, որովհետեւ միշտ էկոնոմիկայի նախարարությունը հայտնվում է այն թիրախում, որ բոլոր հարցերը ուղղում են էկոնոմիկայի նախարարությանը, հա։ Այո, փաստացիորեն էկոնոմիկայի նախարարությունը երկրի տնտեսությունը զարգացնող ամենակարևոր ուժերից մեկն է։ Բայց ես վերջին ամիսներին, տարիներին անդադար ուսումնասիրել, ես երբեք չեմ տեսնում քաղաքաշինության կոմիտեի ղեկավարը ամենուր լինի այդ թիրախում, որովհետև այնպիսի մի տպավորություն է, որ էկոնոմիկայի նախարարը հայտնված է առաջի թիրախում, բոլորը քննարկում են էկոնոմիկայի նախարարին, ինչպես եւ ես, բայց այստեղ կլինի մի փոքր կողմնապահություն, հա, քննադատել մեկին, բաստողել են մյուսին։ Եվ դրա համար ես այսօր ուզում եմ նաև իմ հաղորդման շրջանակներում, որը բաժանված է մի քանի ճյուղերի, որի մեջ կան ինվեստիցիա, անշարժ գույք, կառուցապատում, բայց մենք չենք կարող այս ամեն ինչը անել, որ եթե չտանք մի փոքր ոչ թե քաղաքական, այլ պետական երանգ, պետական, ինչպես որ վարչապետն է ասում, մենք իրան պետք է, որովհետև մենք մեր պետությունը պետք է գնահատենք։ Որպես պետության մեջ կան տարբեր կառույցներ, որոնք գործում են։ Դա էկոնոմիկան է, կրթության նախարարությունն է, քաղաքաշինության կոմիտեն է եւ այլն եւ այլն։ Հիմա ծրագիրը գենպլանի մեջ, եթե էկոնոմիկայի նախարարությունը ասում է, մենք պետք է արտադրենք, ավելի լավ պետք է թարմացնենք գործիքները, որպեսզի մեր արտադրողականությունը բարձրանա, այսինքն համաշխարհային շուկայում դառնանք մրցունակ։ Ճիշտ է մարդն ասում, պետք է մենք դառնանք համաշխարհային շուկայում մրցունակ, բայց ինչպես դու կդառնաս համաշխարհային շուկայում մրցունակ, եթե քո քաղաքները փնթի են, այսինքն դու չունես լավ քաղաքներ, դու չունես լավ ճանապարհներ, դու չունես համապատասխան, այսպես ասած, ստրուկտուրաներ, infrastructure, հա, որոնք կարողանան բավարարել ժամանակից։ Եվ այդ հարցին պետք է պատասխան տա քաղաքաշինության կոմիտեի ղեկավարը, թե ինչու մեր երկիրը չունի ген պլան հասկացողություն, այսինքն չկա հյուսիսից հարավ ген պլան, հարավից արևելքից արևմուտք, հյուսիսից հարավ, այնպիսի ген պլան, որի մեջ պետք է, ինչի պետք է վարչապետը, այս հարցը ասենց դնենք, հա, ամեն դպրոցը տեսնելու համար ինքը նստի մեքենան, 500 հոգով գա այդ դպրոցը եւ տեսնի, թե դպրոցը միատել երկեն, պարեն, ուրախանան այդ մարդը նորից հետ գա։
Ես կարծում եմ, որ այստեղ կա մի փոքր misleading, հա, թույր ըմբռնում, որովհետև ոնց որ զեկուցվել է կառավարության ղեկավարին, այդպես էլ շարունակվում է մեր աշխատանքները։ Հիմա, եթե քաղաքաշինության կոմիտեի ղեկավարը ճիշտ համապատասխան գեմ պլան ներկայացներ, մինչև այս 32 տարվա մասին, հա, խոսքը չի վերաբերում նրանք այսօրվա, բայց ես պետք է այսօրվա քաղաքաշինության կոմիտեի մասին էլ ասեմ, որ քանի դուք եք ղեկավարը, ես չգիտեմ նույնիսկ ով է կոմիտեի ղեկավարը, տեսեք, էկոնոմիկայի նախարարին բոլորս գիտենք, Վահան Քերոբյան, բայց չգիտենք ով է քաղաքաշինության կոմիտեի նախագահը, որտեվ այդ մարդը երևի չի ցանկանում այդքան հայտնվել տեսա երիզներին, հերոստատեսությունում, ես դա էլ եմ հասկանում, բայց ես մի կողմից չեմ հասկանում, որ Հայաստանը չունի համապատասխան գեմ պլան, որի մեջ բոլոր գյուղերը, քաղաքները, ավանները ներգրավված են և դրա մեջ կա զարգացման պլան։ Այսինքն մենք չենք կարող ամեն խողովակի, ամեն դպրոցի, ամեն մանկապարտեզի համար վարչապետին ուղի բան անենք, այսպես ասա, որպես դեսպան ուղարկենք, որպեսի մարդը գնա նաև իրականացնի քաղաքաշինության կոմիտեի չէ, ավելի ցածր ինսպեկտորի աշխատանք, ինքը գնա ստուգի, ասի լավ է կամ վատ է։ Ես կարծում եմ, որ սխալ թիմի բացակայությունը, թիմի անդամների, օրինակի համար քաղաքաշինության կոմիտեն պարտավոր է այնպիսի գեմ պլան տալ, որպեսի կառավարության ղեկավարը որևից այդտեղ չգնա և մնացած տարածքի կառավարության նախարարությունը, մյուսները բոլորը միասին թիմավորված աշխատելով կստանան ավելի լավ արդյունք։ Հիմա ինչ է կատարվում, մեր բոլոր նախարարությունները աշխատում են առանձին, թվում է թե իրենք նիստին գալիս են միասին, բայց իրենք աշխատում են առանձին, որովհետև ինչ որ մեկը տարածքի կառավարության նախարարության կողմից տարբեր տեղեր փողոցներ է սարքում, ճանապարհներ եւ այլն դպրոցներ, կրթության նախարարությունն ունի իր գործառույթը, դպրոցի այսպես ինչ որ դպրոցներ են նորից կառուցում, քաղաքանություն են մատուցում, պատմություն են փոխում, պատմություն են ավելացնում, քիմիան են հանում, քիմիան են դնում եւ այլն, բայց իրականում գլոբալ առումով քաղաքաշինության կոմիտեն ինչ որ թույլտվություն է տալիս, մեկը շենք է սարքում, մեկը քանդում է եւ այլն, բայց գլոբալ առումով իրանք իրար հետ միավորված չեն։ Եթե դուք էտի առանձին առանձին նայեք, այդ նույնն է, ոնց որ մարդուն կտրտեն ու գլուխը միտեղ գցեն, ձեռքը միտեղ, ոտը միտեղ եւ այլ, այսինքն դա մի անորմալ կերպար է դառնում, դրա ոնց ինչպեսին եւ ասում եմ, Հայաստանի այդ ամբողջ խնդիրը գալիս է այդ գլոբալ առումով գեմ պլան չունենալուց։ Հիմա, որպեսի մեր երկիրը կարողանա այս ամենը ստեղծի, շատ արագ տեմպերով պետք է նոր քաղաքաշինության կոմիտե ձևավորվի, ոչ թե հենց այսինքն կառավարության մեջ կա այդ կոմիտեն, բայց ես չգիտեմ այդ կոմիտեն ինչպես է խորհուրդ տալիս վարչապետին կամ կառավարության մյուս կառույցներին, նա ինչպես է նրա մասնակցությունը, ինչքանով է նրա մասնակցությունը ուժեղ, որտեղ քաղաքաշինության կոմիտեից է կախված եւ ներքին գործերի նախարարության եւ արտադրողության նախարարության եւ առողջապահության բոլոր կառույցների աշխատանքը կախված է քաղաքաշինության կոմիտեի գլխավոր պլանի ներկայացումից։ Հիմա եթե այդ գլխավոր պլանը գոյություն չունի, ոչ թե պետք է գրավի, այլ պետք է առաջի տեղը, որտեղ որ վարչապետը նստում է, դրան մի քիչ ավելի մոտիկ պետք է լինի հենց քաղաքաշինության կոմիտեն որպես խորհրդական, ավելի բարձր, ավելի ոչ թե պաշտոնի բարձրության ու ցածրության մասին է, որտեղ նրանից է կախված այդ ճառագայթը, որը որ սփռում է բոլոր նախարարությունների վրա։ Այսինքն այդ նախարարությունը պետք է տրվի ավելի բարձր կարգավիճակ, հավանական է փոխ վարչապետի կարգավիճակ նոր ստրուկտուրայի մեջ, որպեսզի քաղաքաշինության կոմիտեն կարողանա ազդեցություն ունենալ եւ որևիցե նախարարություն առանց գենպլանի մեջ իրեն տեսնելու չի կարող նույնիսկ որևիցե ինվեստիցիա կատարել, որովհետեւ երբ որ դուք որոշում եք որևիցե այդ գոմ կառուցել, որևիցե այդ արևային պանելներ դնել, որևիցե այդ կառուցել ռեստորաններ, սրճարաններ եւ այլն, հիմա դուք ասում եք երկիրը անհաչապ, անհամաչապ է, որովհետեւ անհամաչապ զարգանում է մի դեպքում, եթե քաղաքաշինության կոմիտե չունեք։ Այսինքն մեր Հայաստանի ամբողջ ստրուկտուրան կախված է մեկ կոմիտեի աշխատանքից։ Եթե այսօր իմ ելույթը կլսի
հարգելի պարոն վարչապետը եւ կհրամայի կազմակերպել արագ քաղաքաշինության կոմիտեի նոր կառուցվածք, ես ի նկատի ունեմ փոխել մարդկանց եւ այլն, այլ հանձնարարել նույն մարդուն, երբ որ այսօր կա այդ կոմիտեում եւ այլն գործում է, հանձնարարել, որպեսզի վաղը առավոտյան բերի իր սեղանին տնի Հայաստանի Հանրապետության գենպլանը կամ դիմումը հրաժարականի, որովհետև եթե մարդը այսօր չունի, արդեն չգիտեմ, մի ամիս է, 10 ամիս է, մի տարի աշխատում է այդ պոզիցիայում ու Հայաստանը չունի գենպլան, նշանակում է այդ մարդու տեղը չի այդտեղ աշխատելը։ Ես նորից եմ շեշտում, որ Հայաստանի ամբողջ քաղաքականության այս իրավիճակը, պատերազմը, կորուստները ոչ թե միայն գալիս են քաղաքական դիրքորոշումից, այլ գալիս են թե ներքին, մենք միշտ ասում ենք, որ Հայաստանի ամբողջ կյանքը կախված է արտաքին աշխարից, բայց որևիցե մեկը չի հարցնում, ինչքանով է Հայաստանի ներքին զարգացումը կախված, ներքին զարգացումից կախված եւ Հայաստանի ապագան, եւ Հայաստանի բանակը, եւ սփյուռքը, եւ ամբողջ աշխարը, որը պատտվում է մեր շուրջը, եւ այդ ամբողջը հասկանալու համար մենք պետք է ունենանք հզոր քաղաքաշինության կոմիտե, որը պետք է լինի, նորից եմ ասում, ամենակարևոր գործառույթներից մեկը մեր կառավարության շրջանակներում, եւ եթե այդ մարդը չի համապատասխանում իր գիտելիքներով, որպեսզի ղեկավարի նմանատիպ կառույց, պետք է գտնել նոր մարդ, որը որ կարող է այդ գիտելիքներով գալ եւ վերազինել մեր կառավարությունը, մինչեւ որ կառավարության ղեկավարին փոխելը կամ մինչև որ ընդդիմությունը կգա եւ կփոխի այդ կառավարությունը։ Եվ նաեւ ուզում եմ շեշտել, որ նույնիսկ եթե դուք հարգելի քաղաքացիներ ընտրում եք ընդդիմություն կամ կառավարություն, անպայման հիշեք, որ եթե այս գործառույթը չկա ընդդիմության կամ կառավարության մոտ, նշանակում է, այսինքն ծրագիրը չի գալիս գենպլանի միջոցով, նշանակում է դուք խնդիր ունեք եւ ընտրելուց առաջ անպայման ծրագրի մեջ թերթը եւ տեսեք գենպլանի հետ կապված կետ կա թե չկա, որտեղ գենպլանից կախված է ձեր կյանքը։ Դուք հարցնում եք ինվեստիցիա եւ ես ձեզ ասեմ, եթե գենպլան չկա, ապա ինվեստիցիան կլինի թույլ, եթե գենպլան կա, ապա մեր համար ինվեստոր են համարվում աշխարհի ցանկացած քաղաքացի, որտեղ ինվեստիցիաներն են լինում տարբեր տեսակի, լինում են ակտիվ ինվեստիցիա, пассив ինվեստիցիա, անշարժ գույքի, ստակ մարքեթի եւ այլն, մենք այս բոլորի մասին հաղորդումներ ենք ունենալու, բայց քանի որ ժամանակը կարճ է եւ ես գնահատում եմ իմ ժամանակը եւ ուզում եմ, որպեսզի անարդյունավետ լինի, ես պետք է սկսեմ ամենակարևորից, ամենակարևորը դա Հայաստանի Հանրապետությունում քաղաքաշինության կոմիտեի զարգացումն է, անկախ նրանից ով է ղեկավարելու կամ ղեկավարում այդ կառույցը, եթե կառավարություն, եթե մեր քաղաքացիների 98%-ը չգիտի, գիտի ով է էկոնոմիկայի նախարարը, բայց չգիտի ով է քաղաքաշինության կոմիտեի ղեկավարը, դա դուրս է գալիս, որ մենք մեծ խնդիր ունենք մեր հայրենիքում։ Հիմա գալիս ենք մեկ այլ հարց, նոր ինձ հարցնում են, ասում են, եթե պետությունը բյուջեի չունի, դու ինչպես ես ասում, որ ինվեստիցիաներ կզարգանան կամ պետությունը, ես ասում եմ, որ ինվեստորներից մեկը, մեր երկրի ամենամեծ ինվեստորը, դա մեր պետությունն է, մեր կառավարությունը համարվում է մեր ինվեստորներից համար մեկ ինվեստորը, որովհետև միակ մարդն է, միակ կառավարության, մեր երկրի միակ ուժն է, որը ոչ մի բան կարաչանի, բայց մեկը հարկերը հավաքում է, ճիշտ է։ Այսինքն մենք հարկատու ենք մեր կառավարությանը, մեր պետությանը։ Սա այդ դեպքում դուրս է գալիս, որ մեր պետությունը համարվում է ինվեստոր, ու որպեսի մեր ինվեստորը հետագայում նորից ինվեստիցիա կատարի, այսինքն երբ որ իրանք ձևավորում են բյուջեն, բյուջեից հետո տալիս են ծախսեր, դրանք իրականում ծախս չի կոչվում, ծախսի մի մասը վերաինվեստիցիա է համարվում հենց Հայաստանի համար, այսինքն պետությունը իր ինվեստիցիան երբ որ կազմակերպում է, մենք այսպես ենք դրսում անվանում ենք surplus, այսինքն ավելորդ գումար, որը հարկերի միջոցով պետությունը հավաքագրում է, եւ երբ որ պետությունը հավաքագրում է իր գումարները, մենք պետք է խնդրենք, որպեսի պետությունը նույնպես զարգացնի այս թեզը, որ դրանք մենակ հարկային հարկահավաքություն չի, այսինքն բնակիչները ստրուկներ չեն, որ հարկ են տալիս, եւ պետությունն էլ
թակավորը չի, որ հավաքում է այդ հարկը, հետո ինչ կուզի կանի։ Դրա համար մենք գտնում ենք, որ պետության կողմից նոր քաղաքների կառուցումը, այդ սուրպլասը, որ պետությունը ունի, այլ ավելորդ գումարը, որ միշտ ինքը ծախսում է տարբեր անհրաժեշտ ժամանակներում, պետք է անպայման նույնպես ծախսվեն նոր քաղաքների կառուցման, որովհետև նոր քաղաքների կառուցմամբ պետությունը ձեռք է բերում նոր հնարավորություններ, գալիս են նոր հարկատուներ, նոր մարդիկ, եւ մենք պետք է կարողանանք այդ ամենի չկատարել, բայց նորից եմ ասում, որ դա կարող է լինել, հարգելի հայրենակիցներ, եթե մեր պետությունը ունենա հստակ քաղաքաշինության կոմիտե, եւ ես ավելին ասեմ, ես էկոնոմիկայի նախարարությանն էլ կխնդրեի, անպայման կխնդրեի նաեւ պարոն Քերոբյանին, որ սա իր ուշադրության տակ դներ, որ անշարժ գույքը, քաղաքաշինությունը համար մեկ ամենակարևոր շարժն են, որ երբ որ դու լինում ես ամենաշատ թիրախում, որտեղ համար մեկ հարցապնդումը գնում է դեպի քեզ, այդ ուղղությունը, եւ հետագայում պետք է, այսինքն քաղաքաշինությունը դուրս է գալիս, քաղաքաշինության կոմիտեն դուրս է գալիս այդ հարցադրումներից, եւ թիրախի վրա դառնում է միայն էկոնոմիկայի նախարարությունը, իսկ էկոնոմիկայի նախարարությունը բավարար չէ երկրի էկոնոմիկան զարգացնելու համար, որովհետեւ կրթությունը, քաղաքաշինությունը եւ էկոնոմիկան բոլորը միասին պետք է աշխատեն մեկ թիրախի համար, եւ այդ թիրախը մեր հանրապետության զարգացումն է։ Հարցեր կան, թե ովքեր կարող են դիմել մեզ եւ ինչպես կարող են, ինչքան ժամանակ կտևի մինչեւ մեր առաջարկած ծրագիրը կսկսի գործել, որտեղ հարց էին գրել մեզ, արդյոք երբ անից ենք սկսելու ձեր քաղաքները, երբ են սկսվելու, երբ եք դուք սկսելու կառուցել, ես նորից կասեմ, որ ինվեստիցիայի մեջ ամենակարևոր մասը դա համբերությունն է, եւ եթե դու որոշում ես կատարել որևիցե ինվեստիցիա, պետք է լավ համբերություն ունենաս եւ լավ պատրաստվես։ Այդ իսկ պատճառով ես փորձում եմ ձեռք բերել լավ համբերություն, արդեն 11 ամիս է, 1 տարի է գտնվում եմ Հայաստանում, եւ փորձում եմ այս ծրագիրը տանել առաջ, եւ հույս ունեմ, որ շուտով մենք դրա ծիլերը կունենանք, բայց ցանկացած մարդ, որ ուզում է իրեն տեսնել մեր շարքերում, մեր նպատակն է նոր քաղաքաշինություն, մեր նպատակն է նոր քաղաքների միջոցով, նոր բնակավայրերի միջոցով ստեղծել պայմաններ մեր բոլորիս ընտանիքների համար, որտեղ դուք կունենաք աշխատանք, եւ նաեւ հարց կար մեզանից, ասում են, որ դուք առաջարկում եք նոր քաղաքներ սարքել, կառուցել, արդյոք դուք պատրաստ, դուք կարող եք աշխատատեղեր ապահովել։ Հարցը հստակ է, եթե ստեղծում ես նոր քաղաքներ, նոր աշխատատեղերը իրենցով ստեղծվում են։ Այդ հարցի մեջ մի հատ, որպեսի խոսքս ավարտեմ, այդ հարցին չխորանալու համար այսպիսի պատասխան կա. Հավնի առաջինը թե ձուն, այսինքն քաղաքաշինությունը թե աշխատատեղերը, որ առաջինը պետք է լինի, աշխատատեղերը թե քաղաքաշինությունը, պատասխանը նույնն է, միասին պետք է եւ աշխատատեղեր, եւ քաղաքաշինություն։ Հարգելի հայրենակիցներ, շնորհակալ եմ լսելու համար, ես Արսեն Արզումանյան եմ, Աստված պահի ձեզ, եւ Աստված պահի մեր հայրենիքը, ստեսյուն ձեզ։